ասեմ, եթե իշխանությունները շարունակեն այս վարքագիծը եկեղեցու դեմ, ես դրան կմասնակցեմ մեր ձևով։ 10 ամսից ավելի դրա համար կալանավորված կարամ արտադրի, կասեի, դե դա ինչ ես խոսում։ Դրա համար այո, ՀՀ կարողանալ չգրանցել Հայաստանը, ոնց կարող է մեր ձևով կմասնակցեն եկեղեցու պահպանությանը նախարարության համար, 10 ամսից ավելի կալանավորված ես։ Եվ որպես ինձ դուք եք նշում, որ հետագա վարքային գործողությունների պայմանների անկախ ասել, դատանը 15 րոպե շուտ հայտարարի, բացակի միջնորդություն, ինչպես հասկացա, դուք պատրաստում եք ներկայացնել, բացակի միջնորդություն ներկայացվի, կարճամնալով նաև այն հանգամանքը, որ ըստ էության ձեր կողմից նման միջնորդության ներկայացման անհրաժեշտությունը պայմանավորվում է բացառապես ձեր կողմից այսօր դատական ներկայացուցիչ միջնորդությունը առանց քննության թողնելու հանգամանքը։ Ոչ միայն բացառապես դրանով, դրան նախորդած որոշ հանգամանքներ կան, պատվարժան դատարան, ես մեկ խնդրանք ունեմ, կարող ենք տենց ձևակերպել։ Ես չեմ կարծում, որ դուք համարում եք, որ բացառ միջնորդությունը 15 րոպե ներկայացնելը դա արդյունավետ դատական պաշտպանության իրավունքի իրացում է։ Ես 15 րոպե ընթացքում ես բացառ միջնորդություն չեմ կարող ներկայացնել, որովհետև առաջինը, ես գտնում եմ, որ այն բացառ միջնորդությունը, որ դուք ներկայացրել եք, թե ոչ, նախ պետք է քննարկենք, երկրորդ, քննարկելու արդյունքում հարց ներկայացնում ենք, թե ոչ, երրորդ, կոնկրետ որ հանգամանքներն ենք նաև մեջը ներառում։ Միայն այսօրվա գործողությունը չի պատվարժան դատարան։ Նախորդից տեղի ունեցած գործողության հետ կապված է նաև այսօր երրորդ գործողությունը, որ դուք իրականում մինչ այս պահն է դեռ չեք կարողանում դիրքորոշում մեզ տրամադրել տնային կալանքի պայմաններում գտնվող անձին ծառայողական այնպիսի ոստիկանական ավտոմեքենա, որ ճաղավանդակներով է։ Բա այդ ոչ մի ուրիշ դեպքում եթե դա չի լինում, բայց դատարանը միևնույն է, դրան դիրքորոշում չի արտահայտում։ Օրինակ, ինչ դժվարություն կա կանչել ոստիկանության հրամանատարին, ուղեկցող, ասել, որ այլևս հենց հիմա գնացեք ձեր վերադասին զեկուցեք, որ դատարանը ձեզ գրություն ա գրել, իսկ դատական իշխանության նկատմամբ տենց վարքագիծը, այսինքն պատասխան չտալ գրությանը, բայց նույն բանը անել, ինչ գրության մեջ գրված ա, որ պետք չի անել, անուղղակիորեն։ Դրա համար անհարգալից վերաբերմունք ա դա առնվազն դատարանի նկատմամբ։ Կտենաք 15 րոպե հետո Քարլաքեր Զեյթունի ոստիկանության ծառայողները կլինեն ստեղ և կապահովեն ոչ ճաղավանդակներով ուղեկցումը։ Բայց դուք դա չեք անում։ Հիմա օրինակ սա էլ դիտարկենք բացառ միջնորդության մեջ, թե չէ։ Հիմա դա դուք պատկերացրեք 15 րոպեում կանեք։ Ուրեմն դատանը դիրքորոշում արտահայտել է այն բանը, որ դա ուրեմն չի նկատվել։ Որ դատանը դիրքորոշում արտահայտել է։